Հարգելի գործընկերներ, ես եւս ջերմությամբ եւ սիրով շնորհավորում եմ բոլորիդ նոր տարվա եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Կարծում եմ ձեզ ավելի քան որևէ մեկին հայտնի են մեր տնտեսության այս տարվա ցուցանիշները եւ ուզում եմ շեշտել, որ այդ ցուցանիշների ձեր բերման մեջ մեծ է ձեր դերակատարությունը։ Շատ կարեւոր է, որ դուք իրոք մեծ ինքնուրույնություն եք ցուցաբերում եւ ձեր օրինակ ուրիշների համար պետք է վարակիչ լինի։ Ուրիշների համար շատ գայթակղիչ են խոսակցությունները, այսպես անենք, այնպես անենք եւ փորձեն արհեստական ֆինանսական համակարգի միջոցով ազդել այսպես տնտեսության վրա, դա ուղղակի արկածախնդրություն է։ Հասկանալի է, որ ֆինանսական համակարգ շատ բաներով կանխորոշում է երկրի առաջընթացը, տնտեսական աճը, բայց երբ որ դրա հիմքում ընկած են օբյեկտիվ իրականություններ, այլ ոչ թե արհեստականորեն մտածածին բաներ։ Շնորհակալ եմ ձեզ ձեր աշխատանքի համար և ցանկանում եմ, որպեսզի 18 թվականին ձեր ընտանիքներում լինի ջերմություն։ Ցանկանում եմ, որպեսզի ինքները ձեզ հետ հաշտ լնեք, որպեսզի հաշտ լնեք նաև ուրիշների հետ։ Ուզում եմ, որպեսզի 18 թվականին իրոք մենք ունենանք ավելի լավ արդյունքներ, քան ունեցել ենք 17 թվականին։